Ռուսաստանին անհանգստացնում են վերջին շաբաթներին Բաքվի եւ Երևանի հարաբերություններում նկատվող բացասական միտումները, խիստ հռետորաբանության ակտիվացումը, մեղադրանքների փոխանակումը, ինչն ուղեկցվում է տարածաշրջանում լարվածության աճով։ Այդ մասին ամենշաբաթյա ճեպազրույցի ժամանակ հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչը։ Կոչ ենք անում ադրբեջանական եւ հայկական կողմերին բարի կամք դրսեւորել եւ համատեղ փոխզիջումներ փնտրել։ Մեր առաջարկն ուժի մեջ է։ Պատրաստ ենք հարթակ տրամադրել Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների բանակցությունների համար։ Զախարովայի խոսքով ռուսական կողմը շարունակում է Լաչինի միջանցքի ամբողջական ապաշրջափակման ուղղված աշխատանքները համաձայն Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի ղեկավարների 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությունների։ МВД России, Минобороны России. Ռուսաստանի ներքին գործերի նախարարության, պաշտպանության նախարարության եւ խաղաղապահ զորակազմի հրամանատարության գծով հետեւողական քայլեր են ձեռնարկվում լարվածության թուլացման ուղղությամբ։ Անհրաժեշտ է գտնել բոլոր կողմերի համար ընդունելի լուծում։ Ներկայումս միջանցքով անցնում են մարդասիրական օգնություն տեղափոխող շարասյուներ։ Նա անընդունելի է որակել ռուս խաղաղապահների դեմ հրապարակային հարձակումները եւ սադրանքները, նշելով, որ դրանք կարող են էական վնաս հասցնել հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացին։ Զախարովան հրաժարվել է մեկնաբանել նախորդին Ադրբեջանի նախագահի հայտարարությունը, թե Լեռնային Ղարաբաղի այն հայերը, որոնք չեն ցանկանում լինել Ադրբեջանի քաղաքացի, կարող են դուրս գալ Լաչինի միջանցքով։ Ռուսաստանը բոլոր հարցերը դիտարկում է մեկ ամբողջության մեջ։ Տարբեր հարցերին առանձին մեկնաբանություններ տալն անօգուտ է եւ կհանգեցնի հավելյալ բարդությունների։ Ալիևի խոսքերի վերաբերյալ նշել է Զախարովան։ Դեկտեմբերի վերջին ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում Լաչինի միջանցքի արգելափակման թեմայի քննարկումից հետո ֆրանսիական կողմը նախաձեռնել էր մամուլի համար հայտարարության նախագիծ, որն այդպես էլ չհաջողվեց ընդունել կոնսենսուսի բացակայության պատճառով։ Զախարովայի խոսքով նախագծում ռուսական կողմի առաջարկած ձևակերպումները տեղ չեն գտել։ Չնայած մեր կառուցողական դրամադրվածությանը, հայտարարության նախագծի ֆրանսիացի հեղինակներն անտեսել են ռուսական առաջարկների ճնշող մեծամասնությունը։ Մեր արևմտյան գործընկերներն իրենց մեջ քաջություն չգտան տեքստում փաստեր արձանագրել, մասնավորապես հիշատակել Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի ղեկավարների հայտարարությունները, որոնք հայ-ադրբեջանական կարգավորման հիմքն են։ Զախարովան անդրադարձել է Հայաստանում նախատեսված ՀԱՊԿ զորավարժությունների չեղարկման վերաբերյալ հայկական կողմի որոշմանը։ В данном вопросе Армения продолжает действовать, исходя Ակնհայտ է, որ այս հարցում Հայաստանը շարունակում է գործել, ելնելով այն առաջնահերթ խնդիրներից, որոնք դրված են իր զինված ուժերի առջև, հաշվի առնելով ներկայիս իրավիճակը։ Կցանկանայի հիշեցնել, որ նախորդ տարի ևս Հայաստանի պաշտպանության նախարարությունը զորակազմ չի դրամադրել Ղազախստանում ՀԱՊԿ համատեղ զորավարժությունների համար։ Դա որոշակի դժվարություններ է ստեղծում դաշնակիցների համար, ստիպելով վերաձևակերպել ռազմական գերատեսչությունների գծով արդեն համաձայնեցված ծրագրերը։ Ամփոփելով Զախարով Ռուսան նշել է, որ ռուս եւ հայ ժողովուրդներին կապում են բարեկամության ամուր կապերը եւ Մոսկվան տրամադրված է այսուհետ եւս ամրապնդել ինչպես երկկողմ հարաբերությունները, այնպես էլ փոխգործակցությունը ՀԱՊԿ-ի, ԵԱՏՄ-ի, ԱՊՀ-ի շրջանակում։ Դավիթ Մուրադյան, Լուրեր։